Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի մարտի 10-ի հերթական նիստի աշխատանքները եւ մինչ օրակարգին անդրադառնալը ես ուզում եմ մի քանի հարցեր ընդգծել։ Առաջինը, այսօր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հանրապետության նորընտիր նախագահ Վագն Խաչատուրյանի մասնակցությամբ կառավարության վերջին նիստն է եւ պարոն Խաչատուրյան, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել համատեղ նախարարի կարգավիճակում համատեղ աշխատանքի համար եւ հաջողություններ մաղթել առաջիկա կիրակի օրը տեղի ունենալու նորընտիր նախագահի պաշտոնամոտի արարողությունը եւ իհարկե մենք բոլորս կմասնակցենք այս պահին ուղղակի ցանկացած գծել, որ նախարարի կարգավիճակով ձեր մասնակցությամբ ձեր վերջին նիստն է եւ ընդգծել իմ գնահատանքը այս ընթացքում ձեր կատարած աշխատանքին։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում վստահության համար, որ այս 7 ամսվա ընթացքում դու հնարավորություն եք տվել աշխատելու որպես կառավարության անդամ։ Ես անկեղծ շատ գոհ եւ զգացված եմ մտնոլորտի համար, որ ստեղծվել էր կառավարությունում եւ ինձ հնարավորություն է տրվել իմ գիտելիքները, իմ փորձը օգտագործել նախարարության ղեկավարման աշխատանքում։ Հավատացեք, որ կառավարության իմ գործընկերները վերաբերմունքի իմ նկատմամբ ընդգծված է եղել, չգիտեմ ինչով պայմանավորված, այստեղ նստած նաեւ բոլոր գործընկերներին եմ ուզում շնորհակալություն հայտնել, նաև կառավարության աշխատակազմին, այդ աշխատանքային այս ռեժիմին դիմանալու եւ նաեւ այս կարեւորագույն որոշումներ ընդունելու կապակցությամբ, եւ շնորհակալություն նաեւ, որ մինչեւ այսօր հնարավորություն եք տվել աշխատելու, որտեւ մենք խոսել ենք սրա մասին, կարող ենք դա ասենք այն պահից, երբ որ ընտրվել է չներ, բայց ինձ համար շատ կարեւոր էր, որովհետեւ ես ուզում եմ, որ ինչ որ աշխատանքներ կառավարտեմ, ոնցորթե ստացվեց։ Համոզված եմ, որ հետագայում իմ նոր աշխատանքային վայրում մեր համատեղ աշխատանքի արդյունքում մենք միասին իսկապես հաջողություններ ենք արձանագրելու եւ մեր ժողովուրդը թող վստահ լինի, որ այն ծրագրերը, որոնք որ նախատեսել է կառավարությունը առաջիկա 5 տարիների ընթացքում, մեր համատեղ աշխատանքում իրականացվելու են։ Շնորհակալություն եք անգամ եւս։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատուրյան, բայց պիտի ասեմ, որ այսօր ամենաուշը վաղը ստիպած ենք լինելու ձեզ ազատել նախարարի պաշտոնից։ Մի օր գալիս է դա։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, հետևյալն է. Վերջին օրերին մենք հատկապես Արցախում իրադրության որոշակի լարում ունենք, ինչը ընդգծվում է նաև Արցախին բնական գազ մատակարարող խողովակաշարի խափանմամբ։ Այս պահին, սակայն, ես որևէ ավելյալ գնահատական տալու ձեռս կմնամ, այլ քանզի մենք Արցախի իշխանությունների եւ մեր գործընկերների միջազգային հետ աշխատում ենք իրադրությունը կայունացնելու եւ կարգավորելու ուղղությամբ, այսինքն այս պահին գնահատականներ չտանք, պարզապես արձանագրենք, որ կա այդպիսի իրավիճակ եւ փորձենք կենտրոնանալ խնդիրները լուծելու ուղղությամբ։ Հաջորդը, գիշերը մենք վերադարձել ենք պատվիրակությամբ Ֆրանսիայի մայրաքաղաքից, որտեղ մասնակցել ենք Ֆրանսիայի կառավարության հետ համատեղ կազմակերպված հայ-ֆրանսիական ֆորումին, նվիրված մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին, եւ կարծում եմ, որ հիմա մենք նաեւ պետք է այդ համաժողով օգտագործելով նոր լիցք հաղորդենք Ֆրանսիայի եւ Հայաստանի տնտեսական համագործակցության եւ ոչ միայն տնտեսական համագործակցությանը, որտեւ մեր պատվիրակության կազմում էին նաեւ առողջապահության նախարարը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի երկու տեղակալները եւ նաեւ իհարկե ենթակառուցվածքների տարածքային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարար, արտաքին գործերի նախարար նկատի ունեմ։ Մենք բազմաշերտ օրակարգ ենք ունեցել եւ մեզ համար կարեւոր է, որ կենտրոնանանք այդ օրակարգի
իրականացման վրա եւ տնտեսական կապերը նաեւ ակտիվացնելու ուղղությամբ աշխատենք։ Այս տարի լրանում է մի շարք երկրների հետ մեր դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, այդ կապակցությամբ գիտեք ապրիլին նախատեսված է նաեւ իմ այցը Ռուսաստանի Դաշնություն եւ մենք հիմա այդ այցի նախապատրաստական փուլում ենք եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ այցը նույնպես բարձր մակարդակով եւ բովանդակությամբ, հարուստ բովանդակությամբ ընթանա։ Պիտի ասեմ, որ իհարկե Փարիզյան այցի ընթացքում բացի Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններից քննարկել ենք հարցերի լայն շրջանակ, նաև այստեղ կարևոր է ընդգծել Ֆրանսիայի դերը որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր։ Ես առիթ ունեցա նաև ոչ պաշտոնական հանդիպում ունենալ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, որտեղ այլոց շարքում քննարկվեցին նաև Եվրամիություն-Հայաստան համագործակցության հարցերը եւ մենք քննարկեցինք, թե ինչպես առավել արդյունավետ շարունակենք մեր համատեղ ծրագրերի իրականացումը։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այցը բավականին հաջող էր եւ պիտի, ինչպես արդեն ասացի, աշխատենք դրա օրակարգի իրականացման եւ կյանքի կոչման ուղղությամբ։ Եթե այս հետ կապված լրացուցիչ որևէ բան ունեն ասելու մեր պատվիրակության անդամները, եթե ոչ, հաջորդ արձանագրումը, որ ես ուզում եմ անել, հետևյալն է. Varieties of Democracy Institute-ը հրապարակել է 2022 թվականի ժողովրդավարության զեկույցը աշխարհում, եւ ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարեւոր արձանագրում է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը բնորոշվում է ոչ թե ընտրական ավտորիտարիզմ տերմինով, այլ բնորոշվում է որպես ընտրական ժողովրդավարություն։ Սա ըստ էության նշանակում է, որ ժողովրդավարության առումով Հայաստանի Հանրապետության դասակարգման փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն նույնիսկ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո այս կազմակերպությունը շարունակում էր Հայաստանը դիտարկել որպես ընդրական ավտորիտար համակարգ ունեցող երկիր, որի իմաստը հետևյալն էր, որ կա ավտորիտար համակարգ, որը ընդրական պրոցեսը ստեյության օգտագործում է սեփական վերարտադրությունը կազմակերպելու համար։ Ինչու՞մ է այս նոր բնորոշման էությունը, այս նոր բնորոշման էությունը հետևյալն է, որ իշխանությունները ձևավորվում են ընտրություններով, այսինքն ընտրությունը ոչ թե իշխանության վերարտադրության գործիք է, այլ ընտրությունը իշխանության ձևավորման գործիք է։ Եթե շատ պարզ ձևակերպենք, ըստ էության կարող ենք արձանագրել, որ նաև եւ ամենաթարմ օրինակը 2021 թվականին Հայաստանում տեղի ունեցած արտահերթ խորհրդանական ընտրություններով Հայաստանի Հանրապետությունը մուտք է գործել ժողովրդավարական երկրների պայմանական ասած բարձրագույն լիգա։ Եթե այսպես ժողովրդավարությունները դասակարգենք, կարող ենք այսպես ասել, եւ շատ կարեւոր է, որ այս կազմակերպությունը հենց ընդհանուր դասակարգումն է տալիս, հաշվի առնելով երկրի ներսում ժողովրդավարական տարբեր ինստիտուտների գործունեության արդյունքները։ Իհարկե, սա չի նշանակում, որ մեր երկրում ժողովրդավարությունը կատարյալ է կամ անթերի է, պարզապես տարբեր դրվագների հարագումավորով մենք ստացել ենք այսպիսի դասակարգում, ինչը կարծում եմ հիշատակության արժանի է, եւ պիտի եւս մեկ անգամ ընդգծենք, որ ժողովրդավարությունը, ինչպես արդեն նշել ենք, մեզ համար առաջնահերթություն է, եւ մեր կառավարությունը հանձնարու է Հայաստանի Հանրապետությունում կայացնել եւ զարգացնել ժողովրդավարական ինստիտուտները։
Եվ նախ ես ուզում եմ մեզ շնորհավորել այս դասակարգման փոփոխության առիթով եւ ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել երկու հանգամանքի վրա, որ մենք այդ բարձրագույն լիգայում պիտի ամեն տարի փորձենք ավելի բարձր տեղեր զբաղեցնել, եւ երկրորդը պիտի այս ցուցանիշները կարողանանք կապիտալիզացնել Հայաստանի Հանրապետության օրակարգի հարցերի սպասարկման համար, սկսած տնտեսությունից, վերջացրած անվտանգությամբ։ Պիտի ասեմ նաև, որ ըստ էության մենք նաև այս ընթացքում տեսել ենք օրինակներ, երբ որ երկրում պոտենցիալ ներդրողները ամենատարբեր գործընկերության հարցերի օրակարգ ունեցող շրջանակները շատ մեծ ուշադրություն են դարձնում այսպիսի զեկույցներին։ Այսինքն նրանք ամեն անգամ իրենց առանցին հետազոտությունները չեն անում երկրի մասին, եւ եթե մի երկրում գործունեություն ծավալել կամ չծավալելու հետ կապված պիտի որոշում կայացնեն, ահա առաջին հերթին ծանոթանում են այսպիսի զեկույցներին եւ այդ զեկույցների բովանդակությամբ են անում իրենց հետեւությունները։ Թեմայի վերաբերյալ կա լրացուցիչ ասելիք։ Չկա, այդ դեպքում ես առաջարկում եմ անցնել մեր նիստի օրակարգի հաստատմանը։ Օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է, նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է։